խնդրում եմ մի Խաղաղության պայմանագիրը կնքելու համար կողմերը հայտարարել են, որ այլևս որևէ բան չի խոչընդոտում։ Ի՞նչն է պատճառը, որ գործընթացը չի իրականացվում։ Կողմերը հայտարարել էին, որ խաղաղության պայմանագրի տեքստը վերջնականացված է եւ անհրաժեշտություն է միայն մնացել, որպեսզի ստորագրվի պայմանագիրը։ Հիմա մենք դիվանագիտական խողովակով խորհրդակցություն ենք իրականացնում Ադրբեջանի հետ խաղաղության պայմանագիրը ստորագրելու համար։ Ինչպես են արձագանքում, ինչ-որ նոր նախապայմաններ են առաջ բերել, ի՞նչն է խանգարում։ Մենք շարունակում ենք աշխատել, որպեսզի խաղաղության պայմանագիրը ստորագրենք, որովհետև խաղաղության պայմանագրի տեքստը, ինչպես նշել եմ, այլևս վերջնականացված է եւ միակ անհրաժեշտությունը ստորագրելն է։ Իրենք ինչ են ասում։ Ի՞նչն է խոչընդոտում, որ չեն Իրենք գիտեք, որ հրապարակային ներկայացնում են իրենց մոտեցումները եւ մենք էլ ունենք մեր մոտեցումները այդ հարցերի շուրջ։ Մենք պարբերաբար խոսում ենք դրանց մասին, կլինի Մինսկի խմբի լուծարման մասին, գիտեք, որ մենք պատրաստակամություն ենք հայտնել խաղաղության պայմանագրի ստորագրման միևնույն օրը ստորագրել նաև Մինսկի խմբի լուծարման դիմումը, ինչպես նաև սահմանադրության մասով գիտեք Հայաստանի Հանրապետության դիրքորոշումը։ Խնդրեմ։ Կրակում են ադրբեջանցիները, ինչ դուք խոսում եք խաղաղության մասին, մայիսի 25-ի ժամանակ 1-ից 1:15-ի հատվածում կրակ են բացել Խոզնավա բնակավայրի ուղղությամբ, ինչի հետևանքով վնասվել է բնակելի։ Սա է ձեր խաղաղության հիմնակարգը։ Ադրբեջանը ձեր խաղաղության թեզերին կրակոցներ է պատասխանում։ Անկեղծ ասած, ինչի մասին խոսում եք, ես դեռ տեղյակ չեմ, մանրամասների մասին տեղյակ չեմ, առավոտվանը դեռևս առիթ չեմ ունեցել ծանոթանալու, բայց կրակոցների վերաբերյալ ՊՆ-ն հայտարարություն է տարածել եւ այդ մասով հավելյալ որևէ մեկնաբանություն չունեմ։ Չէ, ասում եմ, հայտարարության մասում մեկնաբանություն չունեմ, Պաշտպանության նախարարությունը հայտարարություն է տարածել։ Դուք խոսում եք, նկատի ունեմ իշխանությունը խաղաղության մասին, բայց ամեն անգամ խաղաղության արված հայտարարությունների պատասխան Ադրբեջանը կրակոցներով է պատասխանում։ Սա ինչպես եք մեկնաբանում։ Սահմանային միջադեպերի հետաքննության մասով էլ գիտեք, որ մենք Ադրբեջանին առաջարկել ենք, որպեսզի սահմանային միջադեպերի հետաքննության մեխանիզմ ստեղծենք, հետաքննենք տեղի ունեցող միջադեպերը։ Բայց տեսեք, հայկական կողմի հերթով էլի։ Հայկական կողմը ինչ որ ձև պատասխանում է, թե մենք պարզապես այդ կրակոցները վերցնողներն ենք եւ վերջ։ Հայկական կողմը, ինչպես նշեցի, եւ հրապարակային դրա մասին հայտարարելը արձագանք է, եւ նաեւ սահմանային միջադեպերի հետաքննության մեխանիզմ ենք մենք առաջարկել։ Բայց Ադրբեջանը չի ընդունում այդ առաջարկությունը։ Մենք շարունակում ենք Ադրբեջանի հետ քննարկել, որպեսզի հետաքննության մեխանիզմը ստեղծենք։ Պարոն Գրիգորյան, դուք պատերազմի վտանգ տեսնում եք, մենք այս հարցը հաճախ ենք տալիս, բայց վերջին շրջանում նաև մենք տեղեկություն ունենք, չեմ կարող շատ մանրամասն նշել, որ ռուսական բարձրագույն իշխանության կողմից տեքստով հասկացվել է Հայաստանի իշխանություններին, որ պատրաստվեք պատերազմին, որովհետև պատերազմը անխուսափելի է, եթե Հայաստանը այս քաղաքականությունը շարունակի, ինչ որ Որ քաղաքականություն։ Ռուսաստանի հետ հարաբերությունները, այսինքն Հայաստան-Ռուսաստան հարաբերություններն է պատճառը պատերազմը լինելու, հա՞։ Ճիշտ եմ հասկանում ձեր հարցի բնույթը։ Այսինքն Հայաստան-Ռուսաստան հարաբերությունները պատճառը հանդիսանալու պատերազմի։ Հակառուսականությունն է, երկրորդ Ադրբեջանի հետ սխալ հարաբերությունները եւ քանի որ Ալիևը Ինչ առումով է սխալ։ Ինչ առումով է սխալ եւ նայեք, ասում եք ինֆորմացիա ունեք, ես չեմ լսել այդպիսի ինֆորմացիայի մասին։ Չգիտեմ ինչի մասին եք խոսում, չեմ կարող մեկնաբանել մի բան, որի մասին չեմ լսել, ու դուք ասում եք, չեք էլ կարող պարզաբանել։ Ռուսաստանը, եթե Ռուսաստանի Դաշնությունից այդպիսի ինֆորմացիա կա, երևի ճիշտ կլինի հրապարակային ասել դրա մասին։ Հյուպատոսարանը Կապանում ինչու չբացվեց, որովհետև Լավրովի այցի ժամանակ ենթադրում էր, որ պետք է նաև Ռուսաստանի հյուպատոսություն բացվի Կապանում, բայց Այդպիսի բան չէր ենթադրվում։ Հայտարարվել է։ Այդպիսի հայտարարվել է, որ Հայտարարվել է, որ բացվելու, հայտարարվել է, որ բացվելու է, այդպիսի հայտարարություն չի եղել, որ բացվելու է։ Ինչպես չի եղել, արտգործնախարարի տեղակալի մակարդակում էլ է եղել, որ Ասվել է, որ Սերգեյ Լավրովի այցին բացվելու է, չէ, այդպիսի բան չի ասել, ամենայն հավանականությամբ ասվել է քննարկվելու է, եւ քննարկվել է, եւ քննարկվել է դա։ Դրանից ընդամենը մի քանի օր անց հայտարարվեց, որ Ֆրանսիան է լիպատվություն բացելու Գորիսում։ Որովհետեւ Ֆրանսիայի հետ այդպիսի պայմանավորվածություն է ձեռք բերել։ Իրանի հետ էլ է այդպիսի պայմանավորվածություն ձեռք բերել, ինչպես նշվել է, նախապես նշվել է, չէ, որ քննարկվել է, քննարկվել է այդ հարցը։ Պատերազմի ռիսկի մասով չասացիք, պարոն Գրիգորյան, դուք տեսել եք։ Պատերազմի ռիսկի մասին դուք հղում եք կատարում Ռուսաստանի Դաշնությանը ձեր աղբյուրներին։ Տեսնում եք ռիսկ։ Հայաստանի Հանրապետության վարչապետը հայտարարել է, որ պատերազմ չի լինելու, խաղաղություն է լինելու տարածաշրջանում, եւ մենք շարունակելու ենք աշխատել, մենք շարունակել ենք աշխատել այդ ուղղությամբ։ Ինչ էիք ասում։ Ռուբիոյի հայտարարությունը, հա, որ Ամերիկան տեսնում է վտանգ հակամարտության զսպման եւ փորձում են ինչ-որ քայլեր ձեռնարկել, նախորդ շաբաթ էր այդպիսի հայտարարություն։ Նայեք, ավելի ճիշտ կլինի պարոն Ռուբիոյի հայտարարությունը հենց ինքը մեկնաբանի, հա։ Կարծում եմ հնարավորություն կա, նախկինում մեր լրատվամիջոցները հնարավորություն են ունեցել պետդեպարտամենտից մեկնաբանություններ ստանալ։ Այլ իրավիճակ է, երբ որ Ամերիկան է նման հայտարարություն անում։ Ամերիկան ունի իրավիճակի իր գնահատականները, մենք ունենք իրավիճակի մեր գնահատականները, երբեմն կարող են այդ գնահատականները համընկնել, երբեմն կարող են չհամընկնել։ Եվ վերջին հարցը, ինչ եք կարծում, որ փուլում ձեր իշխանությունը կընդունի, որ Ադրբեջանի հետ բանակցությունները ձախողվել են, փակուղում են եւ խաղաղության պայմանագիրը չի ստորագրել, թե չէ հավերժ ասել, որ բանակցում ենք եւ պատերազմի վտանգով ժողովրդին սպառնալը որքանով է ճիշտ։ Ինչը, բայց ես ձեր հարցի իմաստը չհասկացա, ինչ է նշանակում, երբեք դուք ընդունել։ Ձեր խաղաղության օրակարգը, այ Ինչ է նշանակում, երբեք մենք մեր խաղաղության օրակարգով չենք խաբել, մենք մեր խաղաղության օրակարգով չենք խաբել։ Դուք խաղաղություն ասելով ինչ եք հասկանում, ինչ եք ուզում, որ լինի։ Նայեք, միջադեպ եղել է, միջադեպի մասով մենք շարունակում ենք աշխատել, կշարունակենք աշխատել Ադրբեջանի հետ, բայց նաև ես ուզում եմ նշել, օրինակ, սահմանազատման գործընթացը։ Հիմա եթե միայն այդ կետի մասով եք նայում իրադարձությանը, նայեք սահմանազատման գործընթացին։ Սահմանազատման արդյունքում հիմա մենք ունենք 12.7 կիլոմետր սահմանազատված հատված, եւ նաև հավելյալ նաև սահմանային գիծ, որտեղ երկու կողմում էլ գտնվում են սահմանապահ զորքերը, եւ վերջին 5 տարվա ընթացքում որևէ միջադեպ չի եղել, կներեք, մեկ միջադեպ է եղել այն հատվածում, որտեղ սահմանապահ զորքերն են կանգնած, եւ մենք շարունակում ենք Ադրբեջանի հետ աշխատել, որպեսզի սահմանազատումը շարունակենք եւ հավելյալ այդպիսի սահմանազատված հատվածներ ունենանք, հավելյալ սահմանապահ զորքերի տեղակայում ունենանք, որպեսզի կայունություն ունենա։ Այսինքն, նայեք, կարող ենք նայել խաղաղությանը որպես իրադարձություն եւ մտածենք, որ այս մի կետն է լինելու, որից հետո խաղաղությունն է լինելու։ Կարող ենք մտածել խաղաղությունը որպես գործընթաց, խաղաղության կառուցում, եւ ես կարծում եմ խաղաղության կառուցման գործընթացի տրամաբանության մեջ մենք առաջընթաց ենք ունեցել։ Իհարկե մեր բոլոր խնդիրները չենք լուծել, մենք չենք կարող ասել, որ ամբողջովին խաղաղության օրակարգը իրագործված է, բայց համոզված կարող եմ ասել, որ մենք այս հարցում ունեցել ենք արդյունքներ, արդյունքներից մեկը նշվածն է եւ նաև ընդհանուր առմամբ այն միջավայրն է, որը տարածաշրջանում գոյություն ունի։ Կարծ Դուք ասում եք, մեկ ուղղությամբ եք նաև նկատի ունենալով Սյունիքի հատվածում, Խոզնավարի Սյունիքի հատվածում չէ, իրադարձության ուղղությամբ, հա։ Բայց նաև նշեցիք այդ սահմանազատված հատվածների վերաբերյալ, հարցը սրան էր վերաբերում, որ եթե սահմանազատված է հատվածը, ապա պետք է ջանքեր գործադրել, որ մյուս հատվածներում էլ տեղի ունենան։ Հենց դա էլ փորձ, հա, հենց այդ կանգնած չի, կանգնած չի։ Որովհետև կոնկրետ այո, սահմանազատված հատվածներից կրակոցներ չկան, բայց ներքին Կարմիր Աղբյուր, Մովսես գյուղերում ևս կրակոցների ձայներ լսվում են։ կանգնած չի սահմանազատման գործընթացը, փոխվարչապետերի մակարդակով աշխատանքային խմբերը եւ Հայաստանում եւ Ադրբեջանում միմյանց հետ կապի մեջ են եւ շարունակում են աշխատել, որպեսզի առաջ ընթանանք։ Վերջին պայմանավորվածությունը այն է, որ Հայաստան, Վրաստան, Ադրբեջան սահմանակետից մի քիչ այլ ներքև շարունակվելու է սահմանազատումը եւ փորձում են բանակցությունների միջոցով հասնեն լուծումների, որպեսզի շարունակվի սահմանազատման գործընթացը։ Այսինքն այդ ուղղությամբ մեծ ջանքեր է գործադրում, որպեսզի մենք առաջ ընթանանք։